Արգելի ժողովուրդ, այսօր հերթական երկու պատվեր ունենք, որ մի քիչ ուշացումով, բայց հասել են մեզ, հիմա կբացենք կնայենք, սրանցից մեկը ունիվերսալ կլուչ է, երևի արդեն տեսած կլինեք վիդեոներում, տարբեր տեսակի YouTube-ի կամ ինչ-որ խանութների, հիմա կբացենք, այսա ու իր այսպես կոչված տրիշոկտա կլուչով, ու համապատասխան գլխիկով այս կլուչի իմաստը նրա մեջ է, որ ինքը սենց մակերես ունի, սխմապող ու դրա հիման վրա կարում է բռնի գրեթե ցանկացած մակերևույթ տարբեր տեսակի, օրինակ հիմա սենց բռնում է կարա այս մասը ձգի, սենց նույնպես Ընդհանուր իր գործողությունը կայանում է սենց կամ են փոքր կլուչով, եթե ուրիշ տեղ եք ուզում ձգեք, տրիշոկտա կլուչն էլ եւի տղամարդիկ ավելի շատ ծանոթ կլինեն ինչի համար է, ոնց է աշխատում։ Եվ սրանք դնենք մի կողմ, անցնենք հաջորդ պատվերին, սա պետք է որ հա ճիշտ է։ Այստեղ գտնում է օդի խոնավությունը բարձրացնող սարք, увлажнитель воздуха ռուսերեն կոչվում եւ հիմա կբացենք կնայենք, ինչպես տեսնում եք վաճառողը շատ վատ է փաթեթավորել, այսինքն չէ փաթեթավորել, ուղղակի դրել է ցելոֆոնի մեջ եւ տուփը բավականին ճմրթվել է, չնայած լավ է, հենց Տուն սարքին ոչ մի բան չի եղել։ Ստեղ սարքի իմաստն է, որ իր մեջ ջուր եք լցնում ու ինքը խոնավություն է սկսում արտադրել այս բաչոկից ու նաև կարող եք բան անել։ Ինչ-որ արոմատիզատորներ լցնել տարբեր հոտերի ու նաև տենց բուրավետ կլինի այդ օդի թարմացումը, ստեղ սենց հարմարացնում ենք, ինքը մոտար սենց տեսք ունի ու իր հետ կա իր USB կաբելը, որպեսզի միացնեք և աշխատացնեք, հիմա իսկ պաուզա կտամ կփորձեմ միացնել և ստուգել Իմ ձեռտեք հիմա USB հարմարանք չգտնվեց, որպեսզի միացնեմ, նաև մեջը ջուր չկա, բայց անպայման կփորձարկեմ նոր կտրամադրեմ պատվիրատուին, շնորհակալություն, հաջողություն ձեզ։